Հայկական PR ասոցիացիան հուլիսի 18-ին կամփոփի լավագույն անվանակարգերը։ Այդ մրցանակաբաշխությունն օգնում է նոր չափանիշներ սահմանել հանրային կապերի պատասխանատուների համար, խթանում է առողջ մրցակցությունը մասնագիտական դաշտում և առաջարկում լինել առավել ստեղծագործ, ինքնատիպ ու առաջադեմ։ Մրցանակաբաշխության գլխավոր հովանավորը կապի օպերատոր Beeline ընկերությունն է։ Տարվա լավագույն մամուլի քարտուղար և լրատվամիջոց PR իրադարձությունի միջային PR, հրապարակային ու քաղաքական գործիչ, մշակութային PR, պետական կառույց, ճգնաժամային կառավարում, PR նախաձեռնություն, ֆինանսական PR, հայկական բրենդ, նորարարական PR և PR տեխնոլոգիա։ Հուլիսի 18-ին պարզ կդառնա այս անվանակարգերում հաղթողների անունները։ Հայկական PR ասոցիացիա գիտատեղեկատվական հասարակական կազմակերպությունն արդեն երկրորդ տարին անցկացնում է հայկական PR մրցանակաբաշխությունը։ Ուսումնասիրելով ինչպես պետական գերատեսչությունները, այնպես էլ հասարակական, քաղաքական իրավիճակը, հանգել ենք այն եզրակացության, որ հանրային կապերի մասնագետների դերը պետք է կարևորվի, և այս տեսանկյունից հաղորդակցության կառավարումը նաև գնահատելի պետք է լինի։ Եվ այս մրցանակաբաշխությունը միտված է հիմնականում խրախուսելու այն մասնագետներին, ովքեր տարվա ընթացքում կարողանում են հավուր պատշաճի իրենց աշխատանքը ներկայացնել։ Մրցանակաբաշխությունն անցկացվում է կապի օպերատոր Beeline-ի աջակցությամբ։ Նպատակն է զարգացնել և տարածել Հայաստանում գրագետ հաղորդակցության մշակույթը հանրային կապերի մասնագետների, ԶԼՄ-ների և հասարակության տարբեր շերտերի միջև, նպաստել PR մասնագետների ակտիվ դերակատարությանը քաղաքական հասարակական գործընթացներում։ Для каждой компании очень важен хороший качественный PR. Յուրաքանչյուր ընկերություն պետք է կարևոր համարի հասարակության հետ շփումը, կրի սոցիալական կորպորատիվ պատասխանատվություն և իրազեկի առաջարկվող ծառայությունների մասին։ Գրագետ և թափանցիկ աշխատելավոճը յուրաքանչյուր ընկերության առաջընթացի հիմքն է։ Պրոֆեսիոնալ PR մասնագետների գործունեությամբ է պայմանավորված ընկերության կառույցի դրական կերպարի ձևավորումը։ Հայկական PR ասոցիացիան համակողմանի ուսումնասիրության է ենթարկել ոլորտը։ Հետազոտական աշխատանքի ընթացքում իրականացվել են հարցումներ թիրախային խմբերի հետ։ Մշտադիտարկման են ենթարկվել գերատեսչությունների աշխատանքն ու պետական հանրային գործիչների գործունեությունը։ Նանե Հայրապետյան, Արթուր Սուքիասյան, Էպիկենտրոն։